Հայաստանի արտաքին քաղաքականությունն ուղղված է երկրի արտաքին անվտանգության ամրապնդմանը, միջազգային ասպարեզում մեր երկրի դիրքորոշումների ներկայացմանը և քաղաքացիների շահերի պաշտպանության արդյունավետության բարձրացմանը։ 2019-ից 2021 թվականների ընթացքում հրավիրվել է 15 նիստ, որից 5-ը հերթական, 10-ը արտահերթ։ Հանձնաժողովում քննարկվել և դրական եզրակացություններ ընտրվել 3 օրենքների, ազգային ժողովի 4 հայտարարությունների նախագծերի և 14 միջազգային պայմանագրերի։ Հանձնաժողովը դրական եզրակացություններ է ներկայացրել 5 բարեկամական խմբերի ստեղծման, ինչպես նաև 2 միջխորհրդարանական համաձայնագրերի կնքման նախաձեռնություններին։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի գործունեության ոլորտներն են՝ միջազգային հարաբերություններ, միավորված ազգերի կազմակերպության, Եվրոպայի խորհրդի, Եվրոպայի անվտանգության և համագործակցության, ինչպես նաև միջազգային այլ կազմակերպությունների հետ կապեր, միջխորհրդարանական համաձայնագրեր, խորհրդարանական բարեկամական խմբեր և այդ ոլորտները կարգավորող օրենքներ։ Անցկացրել է համատեխնիստեր Ռուսաստանի Դաշնության, Դաշնային ժողովի, Դաշնության խորհրդի միջազգային գործերով կոմիտեի հետ, ինչպես նաև Լեհաստանի Հանրապետության Սենատի արտաքին հարաբերությունների և Եվրոպական միության հետ կապերի հանձնաժողովի հետ։ Աշխատանքի արդյունքում ստորագրել է համատեղ հայտարարություններ, ինչպես նաև հուշագիր։ Հայաստանի արտաքին քաղաքականության նպատակներից է միջազգային հանրության կողմից պետության դիրքորոշումների ընկալման ապահովումն ու դրանց աջակցության ցուցաբերումը։ Հանձնաժողովի անդամները հանդիպել են նաև տարբեր երկրների ժամանած պատվիրակությունների հետ։ Հանձնաժողովը հրավիրել է նաև աշխատանքային քննարկում ազգային ժողովի բարեկամական խմբերի գործունեության վերաբերյալ։ Տարբեր ձևաչափերով համատեխնիստեր և քննարկումներ է անցկացրել ազգային ժողովի մյուս հանձնաժողովների հետ։ Հանձնաժողովը 2.5 տարվա ընթացքում գործել է միջազգային կազմակերպություններում և գործընթացներում ներգրավվածության խորացման, բարեկամ և գործընկեր երկրների հետ համագործակցության առավել ամրապնդման, ինչպես նաև տարածաշրջանային խնդիրների կարգավորման ու համագործակցային մթնոլորտի ձևավորման նպատակադրումով։